Мобсов хпет ерехай кита джарти. Это сду. Бабоши мураци. Кенес ман бакдес. Либо балекет берди. Папан хпумай. Им гемхи хп. Амочес анам дахчик джан. Мецерехас. Папа на хп тени. Хахем кез боицет мерри. Мерри тесни. Этого. Инка хоза. Бош чем. Чем эл эгэ. Бозе янем. Марвизем. Амора боринка чапалахец. Ասի, ես ու մորն ես ասի դու խփում։ Ես պրոտեզներս իմ բերանի թելավ հենգավ։ Վայսում եմ տեղը դրեք, հա։ Հետ այեմ, եթե դու սրան հապ տղամարդկա թուցես շալվարի մեջ տղամարդկություն ունեք, բացա հայդեք իմ պոզիտիվը։ Ուս մնա։ Ես պորնիկը ինչ իրավունք ունի, որ խոսա։ Անդաստիրակին է։ Կարիլի է չափալախից, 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 չափալախից։ Չափալախից։ Հա։